Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Պետոյան, Հրազդանի կիրճի մասին չխոսեցինք, հանձնարարականների մեջ չկար, խնդրում եմ ներկայացնեք ինչ աշխատանքներ ենք անում այս պահին Հրազդանի կիրճում։ Պարոն քաղաքապետ, մենք Հրազդանի կիրճում ունեինք այդ դարավոր խնդիրը, որտեղ որ այդ հենապատի ջրերը գալիս են ու լցվում են ասֆալտը, քանդում են։ Մենք այս պահին հիմնանորոգում ենք այդտեղ անում, այսինքն լուծում ենք տալիս խողովակներով այդ ջուրը տեղափոխում ենք գետ։ Մենք երևի այս երկու օրը ու ընդհանուր այդ ամբողջ այդ հենապատի երկայնքով որ կա այդ հեղեղատարը, դա ենք մաքրում ու վերականգնում ու կարծում եմ այս երկու օրը կչորանա, արդեն պարոն Թևոսյանի հետ խոսել ենք, այնտեղ տենց ամբողջովին ասֆալտ կանենք էլի։ Ու կարծում եմ այդ հարցը վերջապես կլուծվի։ Շատ լավ։ Այդ դեպքում նաև ասեք Բիձեկի գյոլում ինչ եք անում։ Այս պահին այդ հանրահայտ հատվածում ավարտվել է լողավազանի վերականգնումը, հանդերձարանի կառուցումը, ինչպես նաև այդ ներքևի հատվածի բարեկարգումը, շարունակվում է վերևի հատվածը, որտեղ մարզվում են, այդտեղ ընդհանուր բոլոր այդ մարզասարքերի վերանորոգումը արեցինք և ինչպես նաև այդտեղ անելու ենք մասնակի ռետինե հատակներ և նաև տեղադրվելու են լուսացույցեր երթևեկությունը կառավարելու համար, ինչպես նաև մի հատ շատ մեծ խնդրանք ունեին այդ մարդիկ, որոնք որ վերևը տենց պուրակ են սարքել, այդտեղ ջրի խնդիր ունեին, նաև տեղադրվել է այնտեղ արևային վահանակներ, այդ ամբողջ տարածքը լույսով ապահովելու համար։ Ասեմ, որ դա նաև իրականացվում է մեր գործընկերների կողմից, որոնք անցյալ տարի իրականացրեցին ցայտաղբյուրների նախագիծը։ Շատ լավ, շնորհակալ եմ։